Հեռանկարի տաղավարում է դերասան Վարդան Պետրոսյանը, շնորհակալություն Վարդան։ Բավական երկար ընդմիջումից հետո դուք վերադարձել եք բեմ, ինչպես եք դուք ձեզ զգում բեմում և ինչպես եք զգում հանդիսատեսին։ Ես էլ հանդիսատեսն էլ երևի իրար կարոտել էինք և երկուսս էլ բեմն էինք կարոտել, հրաշալի զգացում է, շատ լավ եմ զգում, ինչպես ձուկը ջրում, ինչպես կարելի ասել։ Դուք հավանաբար երկար մտածել եք, թե երբ որ վերադառնաք, ինչի մասին եք խոսելու, ձեր մտքով անցել է չխոսեք ձեր մասին, ձեր ճակատագրի մասին այս վերջին ծարիներին, այլ խոսեք ինչ-որ աբստրակտ վերացական թեմաները։ Առաջին հերթին ինձ թվում է ես չէի կարող այդ մասին չխոսել, սա մի կուտակված բան է իմ մեջ, որ պիտի դուրս գա մի ճիճ, ես անպայման այս երգը, որ կիսատ էր մնացել, պետք է ավարտեի, և ինձ թվում է և իմ և իմ հանդիսատեսի համար սա ճիշտ էր, ես դա զգում եմ դահլիճում, սա հակառակ դեպքում ինչ-որ մի բան կիսատ էր մնալու, ինչ-որ մի խոսակցություն, ինչ-որ մի քչփչոց, ինչ-որ մի պատմություն իր ավարտը չէր ստանալու։ Ես խաղում եմ ներկայացում և ամեն անգամ հասկանում եմ, որ ճիշտ եմ արել այս թեման ընտրելը։ Ի դեպ ասում եմ, ես չէի կարող այդպես չանել, ուղղակի տեսնում եմ, որ այդպես ճիշտ էր, լավ ստացվեց։ Հիմա այս ներկայացումները խաղալուց հետո ես հանգիստ կարող եմ անցնել հաջորդ թեմային։ Եվ այսպես, ոստիկաններ, դատարաններ, արդարադատության համակարգ, բանտային բարքեր, դուք պատմել ենք դրանց նախահեղափոխական վիճակի մասին, ինչ եք կարծում, դրանք փոխվել են այս 1.5 տարվա ընթացքում։ Դրա համար ես պետք է նորից նստեմ, այնպես որ մեր իշխանությունները շանս ունեն, դեռ ես ինձ նստեցնելու, եթե ինձ նստեցնեն, ես կարող եմ ասել, որովհետև ինչ ես պատմում եմ ինչ տեսել եմ, ես նախորդ իշխանությունների օրոք եմ նստել, իմ պատմածը ճիշտ է, փաստերով ապացուցելի նույնիսկ, բայց դա վերաբերում է նախորդ իշխանությունների այդ համակարգին, հիմա ինչքան է փոխվել, ես չգիտեմ, և իմ ընկերները, որոնք ինձ հետ նստած են և մենք միասին կիսում ենք մեր կյանքը, իրենք բոլորը դրսում են, հիմա դժվար է ասել, իսկ այնպես ուղղակի ես չեմ ուզում խոսել, չգիտեմ, մի բան, որ չգիտեմ։ Ես էլ չեմ նստել, բարեբախտաբար։ Ամեն ինչ արջևում է, ես ձեզ ասեմ։ Բայց, մտածում եմ, որ շատ իներցիոն համակարգեր են, հա տենց մի անգամից հնարավոր չի մարդկանց փոխել, չգիտեմ, բարքերը փոխել։ Ես կարծում եմ, սա ամենադժվար համակարգերից մեկն է, եթե չասեմ ամենադժվարը, ավելի դժվար կան կրթական համակարգը, առողջապահության, շատ դժվար է, այստեղ կան շատ օբյեկտիվ և սուբյեկտիվ գործոններ, ինքը արդեն հսկիչ համակարգը, կալանավայրերի հսկողությունը, պահակները, ղեկավարները, սպաները, ենթասպաները և քրեական աշխարը իրենց մտածողությամբ շատ նույնացել են իրար հետ, վերջին ժամանակներս հատկապես սերտաճել են իրար հետ, նրանք մի տեսակ գործելու իրար հետ համագործակցության կատարյալ ձևեր էին մտածել, որը հիմնված է իրարկե կոռուպցիայի կաշառակերության վրա, և ինչպես դա կարելի է մի հարվածով վերջացնել, ես չեմ կարող, չեմ կարծում, շատ համառ հետևողական աշխատանք է պահանջում, ընդ որում այնպիսի աշխատանք, մենք հայերս ասում ենք, որ ունքը բուժելու տեղը չտանք, աչքը հանենք, որովհետև հիմա ես տեսնում եմ այդ ուղղությամբ աշխատանքներ են գնում, ես դրան հուզմունքով եմ նայում, հետևում եմ մի քիչ վախվխելով, որովհետև մարդկային մտածողությունը դժվար է միանգամից 4 օրենքներով փոխել, այն ինչ շերտավորված է և դարերով եկել հասել է մեզ, այդպես մի Շվեցարիայում կամ Շվեդիայում այդպես դուրս եկած մի օրենքով փոխելը անհնար է, դա կարող է անգամ վնասել, դրա համար ես հորդորում եմ այսօրվա իշխանություններին, որոնք լրջոր են ուզում են զբաղվել այս հարցով, շատ զգույշ վերաբերել այս հարցին, շատ զգույշ։ Ձեր ներկայացման մեջ դուք բացասական եք, բացասական գույներով եք ներկայացնում լրագրողների, ասում եք լրագրողների հատուկ ջոկատ և այլ, դուք նրանց մեղքն եք զգում կամ չգիտեմ, պատասխանատվությունն եք զգում ձեր ճակատագրի համար։ Այդպես չի կարելի ասել, որ ես բացասական եմ ներկայացնում, ես այնտեղ համարյա ոչ մեկին բացասական չեմ ներկայացնում, չէ։ Ես ուղղակի փաստ եմ արձանագրում, որ ինձ երբ տանում էին այստեղից այնտեղ, լրագրողների մի ամբողջ բանակ ինձ ուղեկցում էր, բայց ներեցեք ես չգիտեմ, ես խորապես երախտապարտ եմ հենց լրագրողների այդ հոծ բանակին, որը ամեն կերպ լուսաբանում էր իմ դատավարության պրոցեսը, որովհետև համակարգը փորձում էր, ի դեպ ձեզ ասեմ, այդ ամեն ինչը կոծկել և անել թաքուն, գաղտնի, խառնվեց Ֆրանսիայի դեսպանությունը, լրագրողները մեծ սկանդալ բարձրացրին, ինչ իրավունքով եք ուզում փակ դռների հետևում անցկացնել իր դատավարությունը, հետո արդարացան, չէ, դե մենք նախնական կալանքի մասին էինք ասում, և բայց ես գիտեի, որ այդպես չի, լրագրողները խիզախաբար ես հետ էի պահանջում օբյեկտիվորեն լուսաբանել, նրանք ինչքան կարողանում էին օբյեկտիվորեն, ինչքան կարողանում էին, ճիշտ հասկացեք, լուսաբանել և անում էին, ուղղակի այդ օրերին, երբ ինձ այդպես թշվառ վիճակում, կիսամեռ վիճակում, կիսագիտակից վիճակում տանում էին այստեղից այնտեղ, ես ինձ վատ էի զգում, երբ լրագրողները անդադար նկարում էին ու հանդրությանը ցույց տալու համար։ Ես օրինակ տեսել եմ Փարաջանովին տեսել եմ, երբ տեղափոխում էին Փարիզ,
կիսամեր շատ ծանր վիճակում, համարյա չէր շարժվում, աչքերը բաց էր նայում էր, եւ մի լրագրող, ես գիտեմ նույնիսկ ով է նա, ես անունը չեմ տա, ինքը էստեղ չի իր ապրում, հերոսաբար նկարում էր այդ մարդուն, տպավորությունս այնպիսին էր, որ Փարաջանը ուզում էր ասել, մի նկարի, չեմ ուզում էլի, այս տեսքով ես չեմ ուզում մարդկանց աչքի երևալ, չէ՞։ Դուք գիտեք Մարի Անտոնետին, Թաքուհուն, երբ Լյուդովիկոս 16-ի կնոջը տանում են գիլյոտինելու, գլուխը կտրելու, ինքը հագնում է սպիտակ գեղեցիկ զգեստ, մազերը երկու ամսում ամբողջապես սպիտակած են լինում, գրիմ է անում, մազերը հարդարում է, որովհետև ասում է, ես թեկուզ գլխատվելուց, գլխատվելիս ժողովրդիս առաջ չեմ ուզում այսպես երևալ, թշվառի տեսքով, սա շատ կարևոր բան է, և ես էլ այն ու ամենայնի հանրաճանաչ արտիստ էի, ես չէի ուզում այդպիսին երևալ, դա ինձ դուրս չէր գալիս, հասկանում եք, և այնտեղ մի կադր կա, երբ կինս ինձ վերարկուով փորձում է ծածկել, Էդ էր մի քիչ, բան որում ես դա ներկայացնում եմ զավեշտով, այդ բացականի վարշակա։ Դա առանձնապես պրետենզիաներ չունեք լրան։ Ոչ մի պրետենզիան չունեմ, և ավելին ասում, նրանց շնորհիվ էր, որ լուսաբանվում էր վերջի վերջո, ընդ որում հիշեք, որ ճնշումները վերևից իշխանական գնում էին բոլոր լրագողների վրա, բոլոր, և նրանց համար բավական դժվար էր իմ հարցը հնարավորինս օբյեկտիվ լուսաբանել։ Եթե թույլ տաք եւս մի հարց լրագրողական թեմայով, դուք ձեր ներկայացման մեջ ասում եք, կարևոր չէ ինչ ինֆորմացիա է իմ հետ կապված, Շարլին եմ հանդիպել, Ռոմի պապին եմ հանդիպել, Նոբելյան մրցանակ եմ ստանալ, միևնույն է տակից գրում են, որ նա մասնակցել է այսինչ վթարին, չպիտի գրվի։ Գիտեք, մարդու կարծեք կլիշե են սարքում, ինչ էլ լինի, ինչպիսի հաջողությունների էլ հասնի, ոնց էլ լինի, կարծես նրա վրա արդեն մի դաջված կա, որ այսպիսի ավտովթար է եղել, որի արդյունքում եղել են զոհ, լավ հիշեք ով է այս մարդը, թող անեն, բայց ես դրա պատասխանը տալիս եմ, դա ինձ այն ու ամենայնիվ օգնում է հաստատուն մնալ խոնարհության մեջ, ամենակարևոր բանի, որ մենք տանելու ենք մեզ հետ, այս մասին է խոսքը, իսկ ինչ վերաբերում է Շարլին, դա էլ պատահական չեմ ասում, 18 թվականի հունվարին իմ կյանքում մի ցնցող իրադարձություն տեղի ունեցավ, Շարլ Ազնավուրն եկավ մեր տուն, եկավ ինձ տեսնելու մեր տանը, սա բացառապես անձնական այց էր, կարծես ազգականներ էինք, կարծես մենք քերիսն էին Փարիզում, այն աղջիկը եկավ ինձ տեսնելու, ես բանտից նոր էի դուրս եկել, ես չեմ կարող պատմել, չեմ կարող նկարագրել իմ հուզական ապրումներս, ինչ էր, մենք ճաշեցինք, զրուցեցինք, այնքան խոսեցինք, ոնց անցավ ժամանակը, ինքս չեմ հիշում, ընդհանրապես Շարլը գնացել էր 2-3 օր կնոջս հետ, դեռ կարծես խելքի չէին գալիս, ինքը էստեղ նստած էր, ոնց էսպես կլինի, ինձ համար կարծես ինք եկավ մի օրհնություն տալու, մի բարի ճանապարհ մաղթելու, շատ մեծ երևույթ էր ինձ համար, և երբ հաջորդ օրը, թե 2-3 օր հետո Սեդան, ես չէ, իր աղջիկը, մեր ընդհանուր նկարները սեղանի շուրջ այդպես զրուցելիս նկարեց եւ հրապարակեց Facebook-ի իր էջում, դա միջապես տարածվեց ամենուր Մոսկվա, Երևան, ամենտեղ սկսեցին քննարկել, մի մասը ուրախանալ, մի մասը ոչ, այն ու ամենայնիվ համարյա բոլոր լրագրողները, ովքեր տակը գրել էին, Վարդան Պետրոսյանը, երեք մեծ շանսոնիեր, դեպ շանսոնիեր չի Շարլ Ազնավուրը, այդ զարմա, մեծ երկիչ Ազնավուրը, երկան գնացել է Վարդան Պետրոսյանին տեսնելու, դա խոսել են նրանք, հա, բոլորը վերջանում են այդպես, հիշեցնում ենք, որ 13 թվականին տեղի ունեցել էսպիսի ավտովթար, բայց չեն հիշեցնում, որ ես ինձ իմ այս առաջադրված մեղադրանքում մեղավոր չեմ ճանաչել, դե եթե հիշեցնում եք, դա էլ հիշեցրեք գոնե, ինչ կլիներ ունեք, դա չեն հիշեցնում։ Բանտային կյանք, համ դուք սկզբնական շրջանում, երբ որ բանտային հիվանդանոցում եք, դրական գույներով եք ներկայացնում զոննայողին, դա իսկապես դրական հերոս է ձեզ։ Գիտեք, երկու օր առաջ մեր զոն նայող Արմանը եկել էր ներկայացմանը, իր ուրախությունը ինձ ասեմ, որ նայել է, ազատվել, դուրս է եկել։ Գիտեք, բանտը, կալանքը բավական բարդ տեղ է, շատ դժվար տեղ, այնտեղ շատ դժվար է լինել մարդկային, երբեմն կան օրենքներ, որոնք ստիպում են լինել խիստ, լինել այլ, բայց ես զարմանքով ու հիացմունքով միշտ ասում եմ, որ երբ ինձ կիսագիտակից վիճակով պատգարակի վրա այդ վիճակում տարան շպրտեցին բանտ, ուրիշ բառ չեմ կարող ասել, իմ նկատմամբ զարմանալի վերաբերմունք դրսևորվեց, և այն ու ամենայնիվ պետք է ասենք, որ այդ վերաբերմունքի մեջ մի մեծ առյուծի բաժին ուներ հենց ինքը զոն նայող Արմանը, զոն նայողը, դա շատ կարևոր բան է, ի դեպ կալանավայրերում, կալանավայրի ինչպես պետության մեջ քրեական էլիտան է որոշում նրա բարոյական, ինչպես ասենք, վիճակը, շատ կարևոր է, ինչպես պետության մեջ քաղաքական էլիտայի ձեռքին է գտնվում, ինչպիսին կլինի էլիտան, այնպիսին ժողովուրդն է, ինչպիսին են էլիտայի ձգտումները, այնպիսին է ժողովրդի ձգտումները, հայհոյելու համար չեմ ասում, վերջին մեր քաղաքական էլիտային ինչպիսի ձգտումներ էին, չէ՞, օգորում, ուտել, խմել, քեֆ, մեծ ջիպեր եւ այլ, տեսեք ինչպես կամացկան ժողովրդին է դա փոխանցվում, սա մեզ չվերաբերող, միայն մեզ վերաբերող հարց չի, այդպես է եղել ազնվականների ժամանակ եւ Ֆրանսիայում եւ Ռուսաստանում, ամենտեղ նույնը քրեակատարողական հիմնարկներում, ինչպիսին է էլիտան,
վերնախավը քրեական, այնպիսին էլ այսպես հասարակությունն է քրեական։ Եվ ի պատիվ Արմանի պիտի ասեմ, սա իմ կարծիքը չէ միայն, Արմանը խաղաղ ղեկավար էր։ Նա մտածող էր, նա կշռադատող էր, նա մինչև որոշակի պատժամիջոցներ կիրառել անպայման կանչում էր, բացատրական աշխատանքներ էր տանում, եւ ես միշտ նայում էի Արմանի սեղանին կար Դաստոևսկու հատորը։ Բայց ինչ իրավունք ունի նա պատժամիջոցներ կիրառել, այսինքն մարդը, որ իր հայացողությամբ կատարում է քրեական հիմնարկի վարչակազմի պարտականությունները, պատժում է, պատժվում է, չգիտեմ, խրախուսում է, փող է վերցնում, փող է բաժանում, արդյոք դա ճիշտ է, այդպեսի մարդ պետք է լինի։ Առանց դրա չի լինի։ Եկեք ես ձեզ բացատրեմ ինչու։ Դուք չեք պատկերացնում։ Գիտեք, թղթի վրա շատ հեշտ է ասել։ Վերցեք մի երկու հատ ակտիվիստ, ասենք կոմերիտականի պես բերեք փողկապով, թողնա այդ հարցերը լուծի, չի կարող։ Ենթադրենք, ուղղակի մի դեպք եմ պատմում, որ ես աչքովս եմ տեսել։ Գաղութում ենք, այսինքն կալանավորների հիվանդանություն, գալիս է տղաներից մեկը եւ գլուխը կախ, ասում Արման ապեր, ինձ հաց ուզեցի, չտվեց։ Հաց տվողը, խոհարարը, ասում է, դու քո բաժին հացը ստացար, հա, ստացա, բայց էլի եմ հաց ուզում։ Արդյոք ինչ պիտի անի այս մարդը, գնա պետին, կալանավայրերի վարչության պետին, Կովկասի փոխարքային, Պուտինին, ում նամակ գրի, որ ես երեք շատ սոված էի, քաղցած էի, ինձ հասանելիք հացի բաժին տվեցին, բայց ես մի քիչ էլ հաց ուզեցի, չտվեցին։ Բնականաբար նա գալիս է դիմում է ում որ հարկն է, ինչպես ասում ենք, զննայողի։ Զննայողը իմ աչքի առաջ էս տեսա, շան օրը դրեց հացավին։ Լսի ասեց, ինչի հացը չես տվել։ Ասեց, որովհետև իր հասանելիքը ստացավ։ Մի ռոպե ասեց, իր հասանելիքը հասկացավ։ Բայց դու գիտես, որ հացի միայն 30%-ն է սպառվում կալանավայրում, մնացած 70%-ը աստված գիտի ուր է գնում։ Հիմա ես չեմ ասում ուր է գնում, գնում է խալխի խոզերը պահելու, գնում է խալխի խանութներում վաճառվելու։ Հորդ խանութնա, հորդ զոննա, ինչի՞ չես տվել, հենց հիմա հացը տու։ Մյուս անգամ ասեց, այսպիսի բան լինի, կաշիտ կքերթեմ։ Արդար չէ դա։ Խելոք բերեց, տվեց հացը, մերսի Արման ապեր, ասեց նա ու գնաց։ Որ կալանավայրերի վարչության պետի տեղակալը կազմակերպչական գծով գիշերվակեսին պիտի հաց բաժաներ։ Հարցեր կան, որոնք չեն կարող լուծվել։ Եվ հարցեր կան, որոնք անհնարի առանց կազմակերպչի։ Մենք դպրոցի պաշտոնական կազմակերպիչը չկտնում ենք։ Մենք երբ մտնում ենք դասարան դպրոցում, մենք ունենք օրինակ ջոկատի խորհրդի նախագահ, մենք ունենք դասարանի ավակ, բայց մենք ինչի՞ չենք ասում, սա հայտարարություն է։ Ինչու է դասարանի ավակը։ Մենք ունենք կոմիտմիության քարտուղար, մենք ունենք դրուժինայի խորհրդի նախագահ։ Սրանք օղակներ են, որոնք ղեկավարում են մարդկանց ուղից։ Քրեա կատարողական հիմնարկի քրեական մարդկանց, որոնք ունեն որոշակի մտածողություն։ Ինչպես եք դուք ուզում ղեկավարել հսկիչ անձնակազմի ենտուզիաստ ներկայացուցիչով, ասենք, որը ոգեշնչված է շվեյցարական սահմանադրությամբ, իսկապես եկեք մի պահ պատկերացնենք, մենք ունենք ինտելիգենտ, համալսարան ավարտած, ոչ, երկու համալսարան ավարտած մի մարդ, որը փորձում է ղեկավարել զոնը, կանչում է բացատրական աշխատանքներ է տանում դեմոկրատիայից, ինչպես է լուծելի կոնկրետ հարցեր։ Ուրիշ բան, մեկը մյուսին ապտակեց, ինչ պիտի անի, ստոպ, բոլորս կանգնում ենք, ես նամակ եմ գրում Եվրամիություն, ես ինչ կարծիք պիտի տանի երևի։ Ոչ, կանչում են զոննայողի, գնում են իր մոտ, նա բացատրական աշխատանքներ է տանում, երկար ու լուրջ, որ այսպիսի բան չի կարելի անել, մյուս անգամ այսպիսի բան չանես, որովհետև այս մարդը ճիշտ է, բնավորությամբ մի քիչ խեղճ է, բայց չի նշանակում, որ դու, որ բնավորությամբ զորբա ես, թանկագին ես, պիտի իր վզակոտին խփես, եթե դու մյուս անգամ սանես, մենք քո ականջը հիմա կձգենք այնպես, ինչպես այ հենց հիմա քո ականջը կձգել, որովհետև դու այս խեղճին նեղացնում ես։ Այս ամեն ինչը մենք չենք ուզում հիշել, չենք ուզում նայել, մենք այդ ամեն ինչին նայում ենք տեսականորեն, միշտ ուզում ասել Նժդեի խոսքերը, շվեյցարական սահմանադրությունը Քրդստանում չի աշխատի։ Շատ բարի, հետևաբար նոր իշխանությունների այն ձգտումները, որ նրանք ուզում են քրեական ենթամշակույթը վերացնել, որ նրանք ուզում են ամեն ինչ լինի օրենքով եւ այլն, դրանք սին ձգտումները։ Լավ ձգտումներ են, միայն պետք է շատ լուրջ աշխատանքներ տանել, շատ լուրջ, սա շատ կարևոր է։ Այսինքն պետք է փայփայելով աշխատել, զգուշությամբ, խոսելով, խորհրդակցելով, միայն տեսությունը քիչ է։ Պետք է այդ մարդիկ խորհրդակցեն երիտասարդներ են։ Գիտեք, մեր կալանավայրերում աշխատել են մարդիկ, մեծ կյանքի փորձ ունեն, ալեհեր մարդիկ, նրանք թոշակի են անցել։ Ես նույնիսկ չեմ խուսափում ասելուց, անհրաժեշտության դեպքում, եթե կարող են թող
խորհրդակցել նույնիսկ մարդկանց հետ, որոնք նստել են, վեր են կացել, այնքան քննարկելու հարցեր կա։ Գիտեք, մենք հանցագործ ժողովուրդ չենք, ես հավատացնում եմ ձեզ, Հայաստանում այսօր շատ գոնե Սերժի ժամանակ, Սարգսյան, այնքան հանցաբան կալանավոր կար, որ չի կարելի, անթույլատրելի է, բերում լցնում էին բանտերը, որովհետև ես մի անգամ ասեցի, մեր բանտերը մեր իշխանությունների համար դարձել են իսկական խոշոր բիզնես, փողի աղբյուր, իսկ ժողովուրդը հանցագործ չի, շատ ավելի, կներեք, չեմ ուզում վիրավորելու համար ասեմ, մյուս ազգերը շատ ավելի հանցագործ են, հայերը ավելի խաղաղ ժողովուրդ են, հանգիստ են, շատ փոքրիկ տուգանքներով, բացատրական աշխատանքներով կարելի ազատելու թեթևացնել քրեակատարողական հիմնարկները, ուրեմն պետք է նրանց հետ խորհրդակցել, նրանց մեջ կան մասնագետներ, եւ այդ մարդը նաեւ մասնագետ լինելուց բացի պիտի մի քիչ էլ մարդասեր լինի, որովհետեւ այդ մարդիկ անդադ շփվելով այդ աշխարհի հետ, քրեական աշխարհ, իրենք դառնում են չար, չարացած, իրենք ուզում են նույնանալ, սկսում են այդպես մտածել, չնայած է գալիս դուքի դեսերս գողական տղա եմ կարող ասի ինչ որ մի դատախազի ընտրեն կամ քննիչ, որ անհարիր է, դուք ում համարեք անում այդ, գնալ դուք չէ, ով որ անում է, ում համարել այդ բարեփոխումները, դե դեպքում թող քննիչներին էլ բարեփոխեն, թող բարեփոխեն այն քննիչներին, որ տանում են այնքան են ծեծում են մարդկան, շանորն են դնում, որպեսզի կորզեն այդ բացատրակները եւ խոստովանությունները, մենակ խեղճ քրեականներին պիտի փոխեն։ Ենթամշակույթներ, այս ինչ գեղեցիկ բառեր են ասում, մտածել են արդյոք այս փոքրիկ հարցը, հացը չեն տվել այն մարդուն, ով պիտի լուծի, որ ենթամշակույթը, որ ենտուզիաստ կազմակերպիչը, որ նախարարության աշխատողը, ակնոցներով համալսարան ավարտած, շատ լուրջ, շատ վտանգավոր հարց է, եւ ես շատ կուզեի, որ իսկապես լրջորեն լուծեն ու սկսեն աշխատել այդ ուղղությամբ։ Վարդան, վերջին հարցը, քանի որ մենք շատ հեռուստաընկերություն ունենք, ես գիտեմ, որ դուք նաեւ ներկայացում եք տալու Գյումրիում, դրա մասին երկու խոսք, եւ հետո էլի Երևանում, հա՞։ Այո, հիմա չգիտեմ, Երևանում արդեն ավարտին են մոտենում Երևանյան հյուրախաղերս, օկտեմբերի 7-8-9-ը խաղում եմ, խնդրեմ շտապեք, հետո անընդհատ նեղանում են, գալիս են տոմսառնելու, տոմսերը չկան, այո, դուտ ին, եւ հետո մեկնում եմ Գյումրի։ Գյումրին ինձ ասացին, որ դեռ սրտատրոպ սպասում է։ Ես էլ շատ, շատ հուզված եմ։ Բանն այն է, որ ավտովթարից առաջ 3 օր առաջ ես ելույթ ունեցա Գյումրիում, այսինքն իմ վերջին ելույթը այս ճակատագրական դեպքից առաջ հենց Գյումրիում տեղի ունեցավ։ Ես անընդհատ այդպիսի տարօրինակ մի կյանքի գիծ ունեմ կապված Գյումրվա եւ Գյումրվա թատրոնի հետ, դա գալիս է իմ հորից, պատերազմից առաջ երիտասարդ հայրս պիես է գրում եւ Դերենիկ Դեմիրճյանի հետ արժանանում են երկուսն էլ երկու մրցանակի, երկու երկրորդ մրցանակների, Դեմիրճյանի պիեսը պիտի բեմադրվի Սունդուկյանում, Պապայիս պիեսը բեմադրվի Լեինականում, այդ ժամանակա թատրոնում պատերազմը սկսվում է եւ դադարեցվում է այս ամեն ինչը, այդտեղից սկսած ես անընդհատ ինչ որ, հետո հայրս Ալեքսանդրապոլի որբանոցում է մեծացել, դա էլ ինձ կապում է Գյումրվա հետ, հետո շատ հետաքրքիր պատմություն է իմ եւ Գյումրվա հանդիսատեսի փոխհարաբերությունների պատմությունը, ինչպես կամացկանց ես դարձա այնպես Գյումրիում, ասենք ընդունված դերասան, դա հեշտ բան չի, ընտանիքի անդամ, այնպես որ Գյումրվա հանդիսատեսը պիտի իմանա, որ նույն սրտաթրոպ, այսպես հուզմունքով ես եմ սպասում այդ հանդիպմանը ամսի 13-ին իդեպ Գյումրիում, իսկ 7-ին 8-ին 9-ին էստեղ եմ Երևանում։ Շնորհակալություն եւ ստեղծագործական հաջողություններ։ Հեռանկարի տաղավարում էր դերասան Վարդան Պետրոսյանը։